գործում էր Կարեն Դեվիրչյանի նկատմամբ նոր բան այնպես որ չեն մտածել հրեշական պարտավում ձեռքին այսօրվա կառավարությունը թիմով հաղթել նշանակում է նաև թերթն է տպել հիմա փորձենք պարոն Մկրտչյանը մատնանշել որ այդպես մի քանի թե թիմով հաղթել նշանակում է նաև թիմով աշխատել չէ այո անկասկած այսինքն այդ մարդիկ որ սատարում են բնականաբար անկասկած անկասկած եւ ես չեմ թաքցնում այդ մարդկանց ես անունները տվեցի իսկ հրապարակման մասին ո՞ր թերթն է հրապարակել այդ կառավարը Արմենի կամ Golos Armeni kam doğru elemet kastı. Ay Golos Armeni yok kaç bir saat tuttu. Voleve kap çuldu da irakanı sad et. İma her şey vera bire ol kanı var hançet kadar depkom. But her şey hiç aktif demkere her şey rekabar nerede zir? Zir başpanetin istiyorsan. Ուղատի կամ անուղատի իրենց ելույթներում, իրենց մամուլի ասուլիսներում ումից եք նեղանում ով թեման բացեց դե չեմ սխալում Դավիթ Շահնազարյանի հայտնի ասուլիսը կար Արա Ձորաբյանի հայտնի ասուլիսը կար հանդիպումը եւ քանի որ հնչեց նաեւ որ ես այսպես ասենք հրշեի անդամ եմ մեր ընդհանրապես քաղաքական դաշտը 88-90-ական թվերին հայոց համազգային շարժման այս դրոշի տակ էր ձևավորվել եւ հենց դեր շուրջը կանգնած մարդիկ այդ դրոշի տակ բավական ակտիվ կարկառուն դեմքեր են եղել ես հրշի ակտիվիստ երբեք չեմ եղել բայց Ղարաբաղյան պայքարի ժամանակ այո կար համագործակցություն Հայաստանի իշխանությունների հետ ՀՇ-ի հետ նույնիսկ մեկ համագումարում ինձ նաև ղեկավար մարմիններ են ընտրել բայց ես երբևէ որևէ նիստին չեմ մասնակցել քանի որ այն ժամանակ համարում էի որ Ղարաբաղի ղեկավարը պետք է համագործակցի Հայաստանի բոլոր քաղաքական ուժերի հետ չկենտրոնանալով եւ իրեն ուղղակի չկապելով որևէ մեկ ուժի հետ Եվ համարում եմ, որ դա ճիշտ քաղաքականություն էր։ Դա հնարավորություն է տվել Ղարաբաղը հերրու պահել Հայաստանի ներքաղաքական տարբեր դրսևորումներից։ Սա է եղել այն ժամանակվա քաղաքականությունը, իսկ այն փաստը, որ ՀՀՇ-ն այսօր իշխանության գլուխ չի, կարծում եմ բոլորի համար պարզ է, որ կատարվեց իշնորի ինձ։ Կարելի է մեկ ռեպլիկի կարգով Դավիթ Շահնազարյանի հետ կապված Դավիթ Շահնազարյանը չի պաշտպանել ինձ նահակավակը հայտարել է որ եթե մենք գանք իշխանությանն ալինելու հանդիպություն ուղղակի նա ասել է ես իր խոսքեր դեմ ասում որ երկու թեկնածուներից պաշտպանելու է նրան ով Հայաստանի քաղաքացի է եւ կոչենալ ուղղակի իրենց արձաններին ընտրել ինչևից է այդ մտածածին արհեստական խոսակցին եկեք վերստա եւ նաեւ ես ասեցի որ ծեր կառավարության կազմում են ՀՇ-ի նախկին կարկադուն դեմքեր բայց անընդհատ ձեզ սատարողները փորձում են մեղադրել ինձ ՀՇ-ի հետ կապերի միջև ես ասեցի թե ում հետ եմ ես որն է մեր թիմը այսպես ասած ինչպես դուք ասեցի ում հետ եմ ես մտադիր աշխատել միասին Շնորհակալություն։ Պարոն Կարապետյան, աշխատել միասին իմ Այո, այո, քախոսը օգտագործել։ Բայց ոչ ձեզ, լրացեք։ Շնորհակալություն, որ դուք միանում եք իմ քախոսին։ Իհարկե, պետք է աշխատել միասին։ Պարոն Կարապետյան, խնդրեմ, երկրորդ շրջանն ենք կատարում։ Հարգելի պարոն Դեմիրճյան։ Մենք շատ ենք խոսում դիմություն, ընդդիմություն։ Եվ մի տարբերություն չենք դնում։ Բայց հարկավոր է դնել տարբերություն։ Իշխանությունը պաշտպանում է իր իշխանությունը։ Ընդդիմությունը ուզում է գալ իշխանությանը։ Բայց երկուս տեղ եւ ընդդիմությունը եւ իշխանությունը օգտագործում են յուրաքանչյուր միջոց հասնելու այդ նպատակի։ Իրոք ընդդիմությունը չպետք է ճույց տա օրինակ ավելի բարեկիրթ, ավելի բարոյական հարցակմանը, ասենք թե Տիգրան Կարապետովիչ, ուրեմն դուք բոլորդ հետևել եք ինձ, գիտեք թե ինչքան զուսպ եմ ես
դրսևորումների միջև եւ ինչքան զուսպ եմ նաեւ ես վարեմ այս նախընտրական կամպանիան, այնպես որ ում ուզում եք մեղադրեք այդ լեզվակրվի մեջ, ինձ դա պետք չի ասել, որովհետեւ բոլորը տեսնում են, որ դա այդպես չէ։ Հակառակը ես նույնիսկ խախտում եմ ընդդիմության կանոնները իմ զսպվածությամբ, բայց փոխարեն տեսնում ենք իշխանության կեցվածքը եւ իշխանության սատարող լրատվամիջոցների եւ հարասարակ սատարողների։ Ես գիտեմ այդ չափը, սակայն իշխանության կողմից մենք չենք տեսնում համապատասխան հանդուրժողականություն, համապատասխան մոտեցումներ։ Ես անձամբ ինքս դեմ եմ ծայրահեղ դրսևորումներին, բայց մենք եղել ենք և լինելու ենք սկզբունքային մեր հարցադրումների մեջ։ Շնորհակալություն, բայց ես ինչ նկատի ունեի, որ երկուս… Իհարկե պետք է, այ որ մենք իշխանության գանք, այնքան բալետիստ ա լինելու մեր հարաբերությունը… Չէ, միջ գալը… Ես ինչ եմ ասում, օրինակ, իշխանության կողմից այո, ևս միջոցներ ա ձեռնարկվել, բայց ընդդիմությունն է ասում, փարաքյարը կփակենք, եւ այլն, եւ ասենք հզորանում է, եւ հավասարազոր է, երևակայեք, որ ամեն ինչում ձգտո… Իրոք պաշտպանվողը չպետք է դիմի յուրաքանչյուր միջոցից, հարձակվողը ավելի բարեկիր դեմքով, ասենք, եթե փոփոխությունը պետք է լինի ավելի լավը, կամ գիտեք, այսպիսի մի բան կա, պարոն Դեմիրճյան, որ ասում են վերացնենք կլանը, ուրիշի կլանը հեշտ է վերացնել, սեփական կլանն է դժվար վերացնել, մենք տեսնում ենք այս 11 տարի ապրում ենք… Ես սեփական կլան չունեմ, որ ընդհանրապես… Ունենաք… Այդ ձեզ ա ծրում… Չէ, այդ ձեզ ա ծրում… Կներեք, պարոն Դեմիրճյան… Ես դուք որ կարող ա կլանի մեջ ենք, ձեզ ծրում ա թե բան, անպայման ուրեմն կլան պետք ա լի, իմ կլանը… Պարոն Դեմիրճյան, 11 տարի ա ապրում ենք անկախություն, կար մի իշխանություն, որը ուներ կլան, կար երկրորդը, որը ունի կլան, մի երրորդ նա չեմ ունենա, դա օրինաչափություն չի… Մեկը պետք է դրա վերջը տա, մեկը պետք է դրա վերջը տա, այո, ձեր ակնարկը, ես ակնարկ ունեմ, գիտեք, ես մի բան կարող եմ ասել, որ ոչ միայն ես քարոշության ժամանակ չափը չեմ անցել, այլ նաև չի եղել որևէ մեկ միջոցառում, որևէ մեկ հանրահավաք իմ մասնակցությամբ, որի ժամանակ որևէ մեկ ելույթ ունեցող անձներ չափ, վիրավորը որևէ մեկ այլ տեխնացուի, ես ուղղակի նախորդ զգուշացնում էի բոլորին, որ հանկարծ չհամարձակվեք խոսալ տերմիններով կամ ինչ-որ այսպես հայհոյանքներով կամ նման կարգի այլ դրսևորումներով։ Ինքը միգուցե այո, պարոն Դեմիրճյանը միգուցե ինքը չէր ասում, բայց իր մոտ կաղնած անձինք նույն հարթակի վրա անցնում էին բոլոր հնարավոր և անհնար բարոյական սահմանները, և ես չգիտեմ, եթե դա պայմանարարություն է, այսպես ասենք, դերերի բաժանում, սա հասկանալի է, եթե ոչ, եթե դա պարոն Դեմիրճյանի սկզբունքային մոտեցումն էր, ապա ուրեմն ինքը չէր տիրապետում իրավիճակին, կամ իրեն որպես առաջնորդի իր թիմակիցները չեն ընդունում և չեն լսում, ուրեմն այս երկու հանգամանքներից մեկն է, մի դեպքում անբարոյական եմ համարում, այսպիսի այսպես ասենք դերերի բաժանում, այսպես ես լավն եմ, ես այդպիսինը չեմ, բայց փաստացի մեկ այլ վիճակ մենք ունենք, մյուս դեպքում չտիրապետելը ավելի վատ է նախագահի թեկնածուի համար, եթե տվյալ դեպքում այդ փոքր թիմը չես տիրապետում, ոնց պետք է երկիրը տիրապետես, ոնց պետք է ավելի լայն մասշտաբներով կարողանաս ղեկավարել, կառավարել և պատասխանատվություն կրել քո որոշումների համար։ Այստեղ իհարկե հարցադրումներ կան, քանի որ նաև կոչեր են եղել իր ներկայությամբ, հակասահմանադրական, բավական կոպիտ վիրավորանքներով, սա է, այսպես ասենք, ռեպլիկի կարգով, պարտադիր, ուրեմն նախ ես դեմ եմ անձնական իրավորանքներին, դուք ասում եք, ես չեմ ասում, բայց մյուսներն են ասում,
ուրեմն հավատացեք այս քարոզարշավի ընթացքում այնպիսի բաներ էին հնչում ոչ թե իմ կողքի կարգավորների կողմից, այլ սովորական մարդկանց կողմից, մենք երբևիցե բաց չենք թողել դա ուրեմն այդ մեր ժամերին։ Երկրորդը, ձեզ պետք չի ասել, դուք թույլ չեք տալիս, ձեր փոխարեն դառնում է հանրային հերոստատեսությունը իր այսպես կոչված սև փիարով, այն ծերտերը, որ ձեզ սատարում են և այլն, այնպես որ շատ ավելի շատ վիրավորանքներ են հասցնում, բայց մենք իհարկե այդ ավելին ուշադրություն չի դարձել։ Առհասարակ, իհարկե անձնական վիրավորանքներով խոսելը ճիշտ չեմ համարում։ Բայց չէ՞ որ ձեր ներկայությամբ էր դա կատարվում։ Ուրեմն գիտեք, երբեմն լինում են ինչ-որ էմոցիոնալ ելույթներ, բայց պետք չէ այդպիսի եզակացնել, եթե թիմը չէ ղեկավարում, երկիրը ոնց է ղեկավարում, լավ էլ ղեկավարել ենք, այդ թիմով նորմալ լավ ղեկավարել ենք։ Իսկ ինչ անեն երբեմն մարդիկ, եթե անօրինական ձերբակալում են, եթե ակտիվիստները ճնշումների են ենթարկում, տարբեր տեսակի ճնշումների, տարբեր մակարդակների։ Ես ուղղակի կարող եմ հետևյալ ասել, որ այն վարքագիծը, որի մասին ես ասացի, սկսվել է ոչ թե 3 օր առաջ կամ 4 օր առաջ, սկսվել էր հիմնական քարոզարշավի ժամանակ, այն պահից, երբ պարոն Դեմիրճյանին միացել է Արամ Սարգսյանը իր թիմակիցներով, այն ժամանակ նա եղել է արդեն մոտ 1 ամիս առաջ, ոչ մեկը ձերբակալված չէր, շատ նորմալ էր գնում, բոլոր այդ հնարավորությունները ունեն, հանրային հերոստատեսությունը ժամերով ավելի շատ ժամ տրամադրում էր ընդդիմությանը, 9.5 ժամ հնարավորություն ելույթ ունենալու ունեցել է յուրաքանչյուր թեկնածու, և այն ինչ որ տեսնում էինք մենք հերոստատեսությամբ իրենց այդ ժամերով, ուղղակի բոլոր էթիկական նորմերի խախտում է մեզ համարում։ Ուրեմն չվերնագրենք այդ վարքագիծը վերջի 3-4 օրվանը, այլ շատ հստակ արձանագրենք, երբ է դա սկսվել։ Ես հասկանում եմ, որ դուք ձեր տեսակով, ձեր բնավորությամբ ես ընդունում եմ, դուք մի քիչ ավելի հավասարակշռված ազնվորություն եք, բայց երբ այդ միացումը կատարվեց, սկսվեց շատ ագրեսիվ և այլ կարգի քարոշցություն, ինչը ինձ համար անկեղծ ասեմ զարմանալի էր, քանի որ չէր կապվում իմ պատկերացումների հետ պարոն Դեմիրճյանի խոսքը։ Այո, խոսքը ոչ միայն 3-4 օրվա մասին է, միշտ էլ ուրեմն հանրային հերոստատեսությունը ավելի շատ եթել է զարմացրել Ռոբերտ Քոչարին, դա այնքան ակնհայտ է, որ ապացուցման կարիք չունի, իրականել է դա նշել։ Վիրավորանքներ կրկնում եմ, վիրավորանքներ մեզ, թե ձեր հերոստատեսության, մեր հասցեին հնչում են, թե հերոստատեսության, թե ձեր սատարող ուրեմն ուժերից, էդ ինչ մարդիկ են գալիս էկրան, էդ ինչեր են խոսում, ով է նրանց իրավունք տվել իմ հորանունը տալ, իմ հորանունից խոսել, շատ ցավում են, որ այդպիսի ողորմելի մարդիկ գալիս երբ այսպես։ Ուրեմն, ինչ վերաբերում է այդ հանրահավաքներին, եկեք ընդունենք այն ակնհայտ փաստը, որ դրանք խաղաղ հանրահավաքներին, նույնիսկ մի քանի եվրոպական դիտորդ մեզ ասացին, որ այսքան մարդ, նույնիսկ այնս քիչ մարդ, որ հավաքվեր եվրոպական ցանկացած քաղաքում, մի բան կպատա էր, մի խանութ կավիրեին, մի պատվան կջարդեին, որևէ բան տեղի չի ունեցել, դրանք խաղաղ հանրահավաքներին, և դուք էլ եթե հետևել եք, տեսել եք, որ ես միշտ կոչ եմ արել օրինականության, մենք գնացել ենք և գնալու ենք սահմանադրական ճանապարհով օրինական ճանապարհով։ Սահմանադրություն, եկեք ժամանակակից հանրահավաքները ինձ համոզեցին, որ շատ լավ ժողովրդում եք։ Հա, Արթուր Գրիգորյան, ես փորձեմ խոսակցությունը այսպես տեղափոխել ավելի առարկայական, բայց չմոռանանք, որ օրն էլ է մոտենում ավարտին, և տվեք ինձ հնարավորություն երկու թեկնածուների մի քիչ նեղել, հա, թող փորձեն տակից դուրս գալ։ Չէ, մենք որոշել ենք ոչ թե նեղել չնեղել, այլ մեկական հարց տալ ձեր երկրորդ հարցի, փորձենք նեղել Հայաստանի նախագահին ձեր երկրորդ հարցի։ Ես մի հղում արեցի պարոն Դեմիրճյանի
նախընտրականից, հիմա ձեր նախընտրականից։ Ուրեմն այնտեղ այսպիսի մի ձևակերպում կար, ես հիմա չեմ ուզում ճշգրիտ կարդալ, բայց գաղափարը հետևյալն էր, որ դուք պարտավորվում եք, ավել շիշտ նախընտրական խոստում եք տալիս, լուծել հանրապետության բոլոր գյուղերի, ներողություն, բոլոր դպրոցների գյուղում, քաղաքում, ամենտեղ, ուրեմն գույքային և շենքային պայմանները, հաշվի առնելով, որ 1600 թե 1400 կարծեմ մեր երկրում դպրոց կա, մի քիչ չափազանցված չես խոստումը, ոնց է իրականացնելու, ով է հաշվել, ինչ թվեր են դրա հետևում, կանխավ շնորհակալ եմ, եթե լրիվ հիմնավորված ստանամ պատասխան։ 98 թվի ընտրությունների ժամանակ ես մի քանի շատ կոնկրետ խոստում տվել էի, Աղետի գոտու վերակառնում, Դավիթ Հաշենի կամուրջի կառուցում, Որոթանի թունելի շինարարության ավարտ և Սելիմի ճանապարհի շինարարություն։ Հսկայածավալ աշխատանքներ են, որոնց գումարը, այսպես հնարագումարը կազմում է մոտ 140 միլիոն դոլար, 140-150, ամբողջությամբ կատարում ենք։ Այդ ծրագիրը, որը դուք նշեցիք, մոտավորապես հիմա հաշվարկում ենք, բայց 35-ից 45 միլիոն դոլարի ծրագիրը։ Եվ ես վստահ եմ, որ ի վիճակի ենք, և դա համահայկական ծրագիր հռչակել, ի վիճակի ենք ներգրավել Սփյուռքի հնարավորությունները, սոցիալական մեր ներդրումների հիմնադրամի հնարավորությունները, բյուջեի հնարավորությունները, և այդ ծրագիրը 100% կատարվելու է։ Որև է կասկած այստեղ ես չունեմ, մի բան էլ ավել ենք անելու։ Իսկ դպրոցների մի մասը արդեն նոր են, Աղետի գոտին այդ առումով մենք փակել ենք, տվյալ դեպքում խոսքը գնում է ձեր նշված թվի մոտ 1/3-ի մասին։ Լավ, այդ դեպքում իսկ ինչով է կապահովելու մեր երկրի էներգետիկան վտանգությունը։ Մենք գազատար չունենք, մեր երկրով չի անցնում, նավթատար չի անցնում, կա եղել է շրջափակում, մենք տեսել ենք ցուրտ տարիները, բացառված չի, չէ՞, որ կարող է նորից լինել այդ նույն շրջափակումը։ Ըստ այդմ, նաև խոսակցություններ կան ատոմակայանի մասին, ոնց է կապահովելու, ասենք, այս ոլորտը, որը նույնպես ենթադրում եմ մեծ ներդրումներ է գուցե պահանջում կամ գուցե ոչ։ Իսկ ոնց ենք ապահովում հիմա, մենք էներգատիրներ չունեցող երկիր ենք, բայց մենք արտահանում ենք էլեկտրոէներգիա։ Մեր համագործակցությունը Ռուսաստանի հետ, հատկապես էներգետիկ համակարգում, շատ հետաքրքիր հեռանկարներ ունենալու է։ Հիմա մենք բանակցում ենք Երևանի ՏԵՑ-ի վերաբերյալ շատ հետաքրքիր ծրագիր ենք փորձում իրականացնել, որը կրկնակի էժան, ավելի քիչ ծախսով նույն քանակի էլեկտրոէներգիայի արտադրելու հնարավորություն է տալու։ Մենք այսօր շատ մեծ ծրագիր ենք մշակում հիդրոէներգետիկայի զարգացման ուղղությամբ, այսօր ալտերնատիվ արտադրությունների, էներգակերների, այո, օգտագործման ծրագիր ենք մշակում, և հենց այդ հարցում մենք շատ հստակ մոտեցումներ ունենք, և այդ մոտեցումները ոչ թե այսպես տեսական բնույթ են կրում, այլ շատ կոնկրետ ծրագրերի, թղթերի վրա դրած և հաշվարկված, ինչ վերաբերվում է երկրորդ գազատարին, ապա նաև այդ գազատարը կառուցվելու է, և էներգետիկ անվտանգությունը երկրի այստեղ իր լուծումը ստանալու է։ Շնորհակալություն, պարոն Դեմիրճյան, այս կապակցությամբ ընդհանրապես ինչպես ենք մենք տեսնում, չէ՞ որ ի վերջո պարոն Գրիգորյանը մատնանշեց, էներգիան դրսից է գալիս, հայտնի չի թե ինչ նրա հետ տեղի կունենա եւ այլն։ Դուք նույն հարցի մասին ներ խոսքը գնում։ Այո, եթե նույն հարցը որպես նաև տվեք ուրիշ հարց, խնդրեմ։ Ունեք էլ, հա, խնդրեմ։ Ձեր ծրագրի մեկ շատ առանցքային դրույթների մասին դուք խոստանում եք ընդլայնել սոցիալական, այսպես ասած, պաշտպանվածությունը, չէ՞, առողջապահությունը անվճար, կրթությունը, այդպես է։ Ես ճշգրիտ ձևակերպումը չեմ հիշում, ընդլայնել ոլորտները, ճիշտ է։ Շատ բարի, հարցս հետևյալն է, ձեր հաշվարկներով, ասենք, այդ ամեն ինչ է, վրացացիչ ծախսերը, մեր համախառը ներքին արդյունքի որ տոկոսն են կազմելու, մոտավորապես, ասենք, ինչ է դա մեր վրա նստելու, և որտեղից եք ծախսելու, որտեղից եք վերցնելու այդ գումարները, շնորհակալություն։ Շատ լավ, նախ առաջին հարցի հետ կապված էներգետիկ անվտանգությունը, ուրեմն առասարակ մեր անվտանգության բաղկացուցիչ մասն է, այստեղ ուրեմն նախ այդ փոքր հեկերի
ծրագիրը, ճիշտ ծրագիրը, դա պետք է փոխրակցել իրականացնել, ինչպես նաև իսկապես այդ այլընտրանքային էներգիայի աղբյուրների հետ կապված աշխատանքը։ Սա այս հարցով իհարկե շատ կարելի է խոսել այս տեղը։ Երկրորդ հարցը, որ դուք նկատի ունեք, ավելի մատչելի դարձնել կրթությունը։ Կարծեմ ձևակերպում այսպես էլ ընդլայնել անվճար առողջապահությունը, կրթությունը, այո, ավելի մատչելի դարձնել, անապահով ծավերի համար։ Ну, ակնհայտ է, որ նորից սա կախված է տնտեսության զարգացումից, ուրեմն հաստագրված քաղաքացիից, պետությունը առաջնակ պետք է պահի գիտությունը, կրթությունը, մշակույթը իր ուշադրության կենտրոնում։ Կարելի է պետ պատմեր ավելացնել որոշակի հարկային ուրեմն արտոնություններ տրամադրելով բուհերին, մեխանիզմները կարելի է լուծել։ Բայց իհարկե մենք պետք է կրթությունը հնարավորինս մատչելի դարձնենք։ Մենք չենք ասում, մենք երբևից է պոպուլիզմով չենք տարապել, մենք պոպուլիստ չենք, չենք ասում, թե գալու ենք ու անվճարը լինելու ամեն ինչ։ Ուղղակի պետք է ուշադրության կենտրոնում պահվի թե գիտությունը, թե կրթությունը, թե առողջապահությունը և հնարավորինս արվի ավելի մատչելի դարձնելը։ Կոնկրետ ասեք, ուսման հետ կապված միգուցե հետ հարկային արտոնությունները, ինչը այդ պատվերը ավելացնել արտոնություններով, սա մի ձև է։ Կոնկրետ մեխանիզմներ կարելի է ձեր մրցակիցը թիր ասեց 35-40 միլիոն նստել հաշվել են երևի, եթե իրականացնեն, իրականացնեն դպրոցների ծրագիրը։ Քանի որ իրավունք ունեմ այս դեպքում, մենք շատ կոնկրետ քայլեր արել ենք, օրինակ այս տարվա բյուջեում 5 միլիարդ դրամով մենք ավելացրել ենք առողջապահության ուղղված ծախսերը, հենց բուժ ծառայություն մատուցելու համար։ Մենք այս տարվա ծրագրում 5 միլիարդ դրամով ավելացրել ենք կրթության ուղղված ծախսերը։ Ուրեմն պարոն Դեմիրճյանը կարող է միանալ, պաշտպանել, ես ուզում եմ պաշտպանել մեզ։ Եկեք, ես կծում եմ, եկեք տարբերենք ծրագրային ծրույթները աշխատանքային ծրագրից։ Մեր կառավարությունը նույնպես կներկայացնի կոնկրետ թվերով, ինչանել, ինչպես արել։ Խոսքը գնում է դրույթների մասին։ Որ կա բազիս եւ վերնաշենք, ես ուզում եմ հասկանալ ինչի վրա է հիմնված այդ, եթե կան հաշվարկ կան, եթե չկա ընդունենք, որ դա շատ բարի ցանկություն է եւ շնորհակալություն։ Բարի ցանկություն չէ, շատ ներողություն, չէ բարի ցանկություն, խնդիրը, որը պետք է լուծենք։ Ես էլ եմ կրկնում, բայց դրույթը եկեք տարբերենք կառավարության աշխատանքային ծրագրից։ Հավատացեք, եթե ես ստուգեմ, կառավարությունը արդեն աշխատանքային ծրագիր կներկայացնի կոնկրետ թվերով եւ այլ եւ այլ։ Ես խոսում եմ սկզբունքի մասին։ Ես բերեցի նաեւ մի օրինակ, մի մեխանիզմ, որ ասեմ, որոշակի արտային արտոնությունը կարելի կիրառել։ Ստանում եք օրինակ։ Պարոն Ղազարյան, ապահովեն թույլ տվեք հիշեցնել նախքան հարցը ձևակերպելը, որ հանրայինը 3 հարց ձևակերպեք։ Լավ, շատ լավ, ես կարող եմ առաջին հարցը սողեցի գործող նախագահին, ցանկանում պարոն Դեմիրճյանին ուղղել։ Հայտնի է, որ բայց առաջինը ինք հարցեց, ինձ մի 3 հարց իրար հետևից տվեց։ Քանի որ ակնհայտ է, որ Հայաստանը իր երկու հարևանների հետ ունի չկարգավորված լուրջ պրոբլեմներ Թուրքիայի եւ Ադրբեջանի հետ, ես ինքս թուրքագետ եմ եւ այդ թեման ինչ հատ հոգեհարազատ է, դուք Թուրքիայի հարաբերությունների հետ բարելավման ինչ հնարավորություններ եք տեսնում եւ որն է այդ հարաբերությունների բարելավման գինը, եւ երկրորդ նույն հարցը Ադրբեջանի վերաբերյալ, Ադրբեջանի հետ մենք ինչ ձևով ենք մեր հարաբերությունները նորմալացնելու եւ ինչ գին եք պատրաստ դրա համար տալ։ Ուրեմն ինչ վերաբերում է Թուրքիայի հետ հարաբերություններին, կարճ պատասխանը, ոչ մեր ազգային արժանապատվության հաշվին եւ պատմական արդարությունը, ուրեմն պետք է հաղթանակի։ Դրական ենք համարում, որ ցեղասպանության ճանաչելու միջակայք ենք։ Առաջնակ ես դիտեմ, որ մենք պետք է բարելավական հարաբերություններ հաստատենք տարածաշրջանի երկրների, մեր հարևանների հետ։ Այսինքն մենք այս հարցում որևէ զիջման չենք գնալու ցեղասպանության։ Ցեղասպանության ճանաչումը դա դրական է եւ նաեւ այստեղ չեն կարող չնշել, որ դրա համար պայքարել են թե խորհրդային տարիներին, թե Սփյուռքում, թե Հայաստանում, թե դրանից հետո, սա համազգային խնդիր է։ Պետությունը պետք է իր առաջ դնի իրատեսական
խնդիրներ եւ նույն ժամանակ այսօր առաջնայած խնդիրը ես համարում եմ մեր պետության իսկապես կայացումը այս պետականության ներքին հովանդակության հաղորդումը կրկնում եմ ոչ ազգային անձնապահության դասը ինչ վերաբերում է Ադրբեջանի հետ հարաբերությունները դե ակնհայտ է որ այդ հարաբերությունները կարգավորվեն այն ժամանակ երբ որ կարգավորվի Լեռնային Ղարաբաղի հարցը այսինքն դուք ասում եք այն տեսակետը որը նաև հենդալի է տեսակետ այսինքն որ միայն Հայաստանի հետ լավ հարաբերություններ հնարավոր են միայն Ղարաբաղի հարցի կարգավորումից հետո եթե չլուծվի Ղարաբաղը շատ ներողություն լավ ուրեմն այս չոր նաև այս կապակցությամբ էլ ասեմ թե այնտեղ ուրախանում են որ մենք գալիս ենք ակնհայտ այդ ֆոտերը նույնպես գրվում են ակնհայտ է որ Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորումից են կախված այդ հարաբերությունները այս կապակցությամբ ես կարող եմ տեսակետը նաև հայտնել ես բացասական եմ համարում որ այսօր Լեռնային Ղարաբաղը բանակցությունների կողմ չէ ըստերության դուրս է մղվել այդ բանակցային պրոցեսից և Ղարաբաղ Ադրբեջան կոնֆլիկտը այսօր դիտվում է արդեն որպես Հայաստան Ադրբեջան կոնֆլիկտ ինչ արդեն ենթադրում է փողզիչումներ լիճումներ Հայաստանի կողմից և ին դիճումների ենք մենք պատրաստում ուրեմն մեր տեսակետը այս հարցում շատ հստակ է հարցը պետք է կարգավորվի խաղաղ ճանապարհով խաղաղ բանակցությունների միջոցով Հայաստանի տարածքները սակարկության առարկա լինել չեն կարող և առավելագույնս պետք է արվի որպեսի Լեռնային Ղարաբաղը լինի բանակցությունների լիարժեք կողմ և ի վերջո մեզ համար ընդունելի կլինի այն լուծումը որը ընդունելի է Ղարաբաղի ժողովրդի համար սա է մեր սկզբունքային շնորհակալություն իհարկե ձեզ համար սա կոպված թեմա է շատ հետաքրքիր արտահայտություն էր գիտեք 97 թվի կոնֆլիկտը հենց եղավ դրա շուրջ Եվ այն ժամանակ իշխանությունը ասում էր հետևյալը մեզ համար ընդունելի կլինի այն տարբերակը որը ընդունելի է Ղարաբաղի ժողովրդի կողմից հիշում եք սա նշանակում է որ Ղարաբաղի հարցը այսպես ասենք միայն ղարաբաղցիների հարցն է ոչ եւ այդպես է եղել մոտեցումը այն ժամանակվա իշխանություններին որի պատճառով Հայաստանը հայտնվել է շատ լուրջ ճնշումների տակ ստեղծվում է մի վիճակ որ միջազգային հանրության կողմից ճանաչված մի միավոր իհարկե չունի այդ ամբիոնները որ պայքարի լիարժեք եւ Հայաստանը ասում է ինչ իրենք ընդունեն մենք կընդունենք ուղղակի հրավեր է ճնշումների համար եւ սա է պատճառը որ մենք 97 թվին ստացանք առաջարկ որ անընդունելի էր մեզ համար սա էր պատճառը որ մենք ունեցանք Լիսաբոնի որոշում որովհետև Հայաստան այսպես ասենք ես չկամ այս գործում Ղարաբաղը թող ոնց որոշի դրան համաձայն են դա այս հարցի վերաբերյալ ինչ վերաբերում է հնչեցրած հարցին համագործակցությանը վերաբերյալ ինչ համագործակցություն կարող է լինել Ադրբեջանի հետ ես ուղղակի ես հասկանում եմ որ պարոն Դեմիրճյանը երևի այս պրոցեսներում չի եղել եւ տվյալ դեպքում հարցը չի դիրապետում նախագահ չէ չի դիրապետում մամուլում այս ամենը հնչել է երևի նաեւ այդքան հետաքրքիր չէր եւ չէի հետեւում ուղղակի իրադարձություններին կար երկու մոտեցում մեկը որը մենք էինք որտեգրել որը նաեւ Եվրոմիություն եւ Միացյալ Նահանգներ բավական ակտիվ փորձում էին կիրառել հետևյալն էր ոչ թե սпасել հարցը կարգավորելուց հետո համագործակցել այլ ծավալել համագործակցություն որը բարենպաստ պայմաններ կստեղծի հարցը կարգավորելու համար պարոն նախագահ մենք այդ համագործակցության ինչ-ինչ եզրեր կարևորը նաև որ այս դիրքորոշումը շատ բարենպաստ է մեզ համար այս դիրքորոշումը հնարավորություն է տալիս նաև համակրողներ ունենալ
իդեմս Եվրոմիության, իդեմս միջազգային հանրության եւ ոլորտները կարող են լինել բազմաթիվ։ Եվ ժողովրդական դիվանագիտություն։ Եվ ժողովրդական դիվանագիտություն, եւ միջխորհրդարանական տարբեր հանդիպումներ, վարագրողների տարբեր փոխանակումներ, կարող է լինել համագործակցություն տրանսպորտի բնակավարում, կարող է լինել համագործակցություն սահմանամերջ շրջաններում ջրի օգտագործման խնդիրների շուրջ, քանի որ այստեղ կա ուղղակի շահեր։ Ուրեմն խոսքը գնում է հետևյալի մասին. Ստեղծել այնպիսի միջավայր, որը կմեղմացնի այն սրված հարաբերությունները, որը գոյություն ունեն, ինչ որ չափով, որը հնարավորություն կտա ավելի այսպես կհեշտացնի հետագա բավական դժվար այո լուծումների ընդունումը։ Եվ սա սկզբունքային որոշում է, եւ սա այն է, ինչ տվեց մեզ մեծ առավելություն, քանի որ մենք հանդես են գալիս որպես կողմ, որը պատրաստ է մեղմացնել լարվածությունը, որը պատրաստ է համագործակցության, եւ մյուս կողմը մերժում է բոլոր առաջարկները, ոչ մեր առաջարկները։ Այսինքն Ադրբեջանը պատրաստ չէ դեռևս այս ճանապարհը։ Ադրբեջանը միշտ մերժում է, Ադրբեջանը այո նույնն էր ասում, որ հարցը կարգավորելուց հետո միայն հնարավոր է համագործակցել։ Մենք կարողացել ենք այս շեշտադրումը փոխել, որի շնորհիվ պետք է կարգավորվի։ Այո, համագործակցության ճանապարհով դեպի կարգավորում։ Իրենք ասում էին կարգավորում, հետո նոր կնային համագործակցություն։ Եվ ասեմ, միջազգային հանրությունը այն մոտեցումը չի ընկալում, չի ընդունում, եվրոպացիք այլ կերպ են մտածում, եւ հետ գնալ այսպես ասենք Լիսաբոնի անթույլատրելի է համարում։ Եվս կար մեկ հարց, ուղղակի քանի որ հարցը մի քիչ ավելի լայն կոնտեքստ ուներ, ցեղասպանության վերաբերյալ ինձ զարմացրեց ուղղակի ձեր մոտեցումը, քանի որ ես անկեղծ ասեմ, միգուցե չեմ գտել, բայց ձեր ծրագիրը կարծացել եմ ձերից ձեր, եւ ոչ միայն ձերը, բոլոր թեկնածուների ծրագրերը, ցեղասպանության որևէ հիշատակում ձեր ծրագրում ուղղակի չկա, ուղղակի չկա։ Մոռացել եք, թե ուղղակի այս հարց համարում եք գործող իշխանությունների կողմից արդեն լուծված հարց, թե ուղղակի դեմ եք, ինձ համար մի քիչ հասկանալի չէր այս հանգամանքը, ոնց էր կարելի մոռանալ ծրագրում ներգրավվել այն հարցը, որը հուզում է ողջ հայ ժողովրդին։ Շնորհակալություն, պարոն Քոչարյան, ձեր ուրեմն հայ պատասխանեմ, ոչ ոք դեմ չէ, գեք իրար ճիշտ հասկանանք, այո, այդ շփումներին եւ այլն, բայց ի վերջո հարցնում է, ինչն է խանգարում հայ-ադրբեջանական հարաբերությունների բարելավման, դա Ղարաբաղյան կոնֆլիկտը չէ, եւ խնդրում եմ իմ ասածները ճիշտ մեկնաբանել։ Ես չեմ ասում, թե պետք է թողնենք ամեն ինչ Ղարաբաղյան ժողովրդի վրա, ասում եմ պետք է դառնա բանակցային կողմ, եւ Հայաստանը պետք է լինի երաշխավորը Ղարաբաղյան ժողովրդի անվտանգության։ Իհարկե դուք եք հանդիպել Ալիևի հետ 20 անգամ եւ ավելի, դուք գիտեք նյուանսները, եւ առաջի հերթին մենք պետք է իսկապես ծանոթանանք բոլոր նյուանսների, մանրամասների հետ, որպեսզի հստակ պատկեր ունենում է հրապարակված նյութերի մասին։ Դուք ադեմի ասեք, որ ձեզ չի հետաքրքրում, չեք հետևում, պետք է այդպեսի բաներ ասեք, Ռոբերտ Սեսակ։ Ուրեմն շատ լավ էլ հետևում ենք, եւ չենք հասկանում, թե ինչ է կատարում, տեղեկատվություն էլ չի տրվում այդ հանդիպումների մասին։ Ես խոսեցի մեր սկզբունքային դիրքորոշումների մասին, եւ այն է, որ Հայաստանի տարածքները սակարկման առարկա լինել չեն կարող։ Դուք ընդունում եք այդ։ Ես եթե դուք հետևում եք այս խնդիրներին, ապա դուք երևի պետք է նաեւ ծանոթ լինեիք, որ Հայաստանի Հանրապետության նախագահ բազմաթիվ անգամ շատ ուղղակի պատասխանել է այն բամբասանքներին, որոնք մարդիկ փորձում էին օգտագործել, փորձում էին այսպես ասենք կերառության մեջ դնել։ Ну, ես չեմ կարծում, թե բամբասանքներ են, այդ հարցերը ուրեմն քննարկվել են, ըստ էության քննարկվել են, մեր կարգերը։ Չէ, պարոն Սապարյան, շնորհակալ եմ։
Արգելի պարոնակ, ես ուզում եմ ասել, որ Հայաստանի առաջ կամինած բազմաթիվ խնդիրներ կան, որոնք ստվերված են այս նախընտրական աժյոտաժի շրջանում, բայց կոնկրետ խնդիրներ կան, որոնք այ հիմա մոտակա ամիսների ընթացքում լուծումներ են պահանջում, եւ ես ուզում եմ այդ կապակցությամբ ուրեմն պարոն Դեմիրճյանի, իսկ հետո նաեւ պարոն Քոչարյանի պատասխանը լսել այդ հարցերից մեկի, որ կարևոր հարց է, Ռուսաստանի հետ գլխավորությամբ ստեղծվում է Եվրազեսը, եւ ստեղծվում է Եվրոպական տնտեսական համագործակցությունը, գործընկերությունը. Եվ մենք, ես ինչքան ես եմ հասկանում որպես լուսաբանող այդ միջոցառումները մարդ, մինչև օգոստոսի վերջ, հա, եթե ես սխալվեմ, պարոն նախագահ, մենք պիտի կողմնորոշվենք եւ պատասխան տանք։ Պարոն Մերջան, դուք ինչպես եք վերաբերվում ԱՊՀ ապագային, ԱՊՀ-ում Գուամը կա, կա Մաքսային դաշինքը, կա այնտեղ ուրեմն մյուս տեսակի համագործակցությունները, սա ապագային, այս ամեն ինչին ինչպես եք վերաբերվում, ո՞նց է լինելու։ Ուրեմն ես առասարակ ողջունում եմ ինտեգրացիոն գործընթացները, Հայաստանը չպետք է կղզիանա, մեկուսանա, բայց պետք է լինի առարկայական։ Այսօր ես ասում եմ, որ առաջին հերթին մենք պետք է ընդլայնենք և խորացնենք մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ, մենք հանդես ենք եկել և հանդես ենք գալիս դրա օգտին։ Նույն ժամանակ մենք ողջունում ենք ինտեգրացիոն գործընթացները, բայց ուրեմն երբ որ կլինի առարկայական խոսակցություն, այն ժամանակ կարելի է դա քննարկել։ Խոսվում է նաև, ասենք, ռուբլու գոտու մասին և այլ, այդ ամենը առարկայական այսօր խոսակցություններ չեն, այդպիսի հարցեր ուղղակի դրված չեն։ Եվրազեսը առարկայական, թույլ եմ տալիս ներողություն ասել, որ մենք առաջին համաշխարհային կազմակերպության անդամ ենք, Եվրազեսի անդամ երկրները այդ կազմակերպության անդամ չեն։ Այս հարցը շատ լուրջ հարց է և սրա ժամկետը ստորագրելու խնդիր կա օգոստոսի վերջին, սեպտեմբերի սկզբին, եթե Հայաստանը ունենա ինչ-որ վերաբերմունք այս ամեն ինչի նկատմամբ, դրա համար համապատասխանում եմ այդ առավտրի համաշխարհը, սա լուրջ հարց է և ես կներեք սա բոլորովին, այնքան նախընտրական հարց չի, ինչքան հասկանում եմ, հասկանում եմ, բավականին լուրջ հարց է, որը պետք է լուրջ քննարկվի և որոշում կայացվի այդ կապակցությամբ։ Ես խնդրում եմ, եթե կարա դուք այդ կապակցությամբ։ Քննարկման թեմա է, դա այո։ Ես կարելի է, կարելի է, համարենք, որ սա դիրքորոշում է։ Ձերից բոլոր հարցերի վերաբերյալ կարելի է նոր շատ ներողություն։ Ես ուրեմն հետևում եմ մաքսիմալից կողմից տվելի պարոն Պետչի, ուրեմն հետևում եմ։ Այո, մենք դարձանք համաշխարհային առևտրի կազմակերպության անդամ, բայց այդ կազմակերպության շրջանակներում կան ավելի այսպես ուրիշ միավորներ, որոնց երկրները այդ WTO կոչված կազմակերպության անդամներ են, բայց ավելի նեղ, այսպես ասենք, ավելի ազատ առևտրային ռեժիմներ ունեն իրար հետ, օրինակ Եվրոմիությունը անդամ է համաշխարհային առևտրի կազմակերպության, բոլոր Եվրոմիության երկրները, բայց նաև ունեն այսպես ավելի նեղ շրջանակ համագործակցելու համար։ Եվրազեսը ենթադրում է որոշակի քայլեր, մենք այսօր շատ լուրջ բանակցային գործընթացի մեջ ենք մտնում Եվրազեսի երկրների հետ, մենք դիմել ենք դիտորդի կարգավիճակ ստանալու համար և հիմա ուսումնասիրում ենք, ինչպես կարող ենք մեր պարտավորությունները համաշխարհային առևտրի կազմակերպության հետ կապված ներդաշնակել Եվրազեսի խաղի կանոնների հետ։ Հիմա այդ աշխատանքը ծավալվում է, օրինակ Եվրազեսի անդամ երկիր Կիրգիզիան նաև համաշխարհային առևտրի կազմակերպության անդամ երկիր է և Եվրազեսի մեջ է, ուրեմն հնարավոր է այդ բանաձևը գտնել և այդ բանաձևի շրջանակներում անդամ երկիր դառնալ։ Կարող է հեշտ չլինի, կարող է պահանջվի հատուկ հանձնաժողովի ստեղծում և առևտրային այդ ռեժիմների բոլոր ապրանքատեսակներով բավական լուրջ աշխատանք։ Ես համոզված եմ, որ մենք այդ բանաձևը գտնելու հնարավորություն ունենք և անելու ենք։ Շնորհակալություն, պարոն մնացական,
Ուրեմն քարոշչության շրջանում դարձյալ մի կարևոր շեշտադրում, հատկապես վերջի փուլը, երկրորդ փուլը, երբ մնացել են արդեն երկու տեխնատուներ, տեխնատուի համար հաճախ փորձի արկայությունը կամ դրա բացակայությունը, այսպես ասած, շատ շեշտադրվում եւ դրան շատ մեծ տեղ է հատկացում։ Ես հարցի պատասխանը ակնկալում եմ երկու տեխնատուներից, բայց առաջին գործող նախագահից սկսել։ Բայց սա ձեր երկրորդ հարցն է եւ պետք է պարոն Դեմիրճյանից սկսեի։ Մենք ուղղակի սկզբում կունենք։ Ես պատրաստ եմ պատասխանել ուղղակի տվյալ դեպքում։ Ամեն դեպքում առաջինը շահված պատասխանից ես ունեմ սրա ենթահարցը, նախորդ եմ ասում, որպեսզի հետո։ Մի անգամից ենթահարցն եմ ասում։ Ենթահարցը շահված է ձեր պատասխանից։ Սա իսկապես չի չարաշահվում, շատ չի շեշտադրվում, որ փորձի արկայությունը կամ բացակայությունը պետք է։ Կա միայն դա չի չարաշահվում, այնքան բանա չարաշահվում, ուրեմն նախադադարնա վստահության պրոբեսենցակից ձեր պատասխանը այդքան չտարբերվեց իմ պատասխանը, նախորդ պատասխանը, այդ մեկ։ Երկրորդը փորձի մասին, այստեղ ես իսկապես ասելիք ունեմ։ Ես ուրեմն տասին եմ տպել ես դեպքում։ Ուրեմն իմ ներկայությունը պետք է, իզուր էի ասում, որ պետք չէ։ Դուք օգնել եք պարոն Դեմիրճյանին բացատրել այդ հանգամանքը։ Ներողություն, ես հարգում եմ մրցակցի փորձը։ Ես հարգում եմ վերաբերած մասնակցությունը Ղարաբաղյան շարժմանը ազատագրական պայքարին։ Բայց նաև պետք է ասեմ, Ռոբերտ Սերտակիչ, որ հանդուրժվեց ձեզ շատ բաներ հենց Ղարաբաղյան հարցի համար, 1998 թվականին Կարեն Դեմիրճյանը հենց միայն դրա համար չգնաց իրավիճակի սրման, չնայած նա ընտրվել է Հանրապետության նախագահ։ Հիմա ինչ վերաբերում փորձին, անընդհատ շարկվում է, թե իմ միակ արժանիքը Կարեն Դեմիրճյանի որդի լինելն է։ Նախ ես պետք է ասեմ, որ ես շատ հպարտ եմ, որ Կարեն Դեմիրճյանի որդին եմ, չափազանց հպարտ եմ, եւ դա նաեւ մեծագույն պատասխանատվություն է, որովհետեւ իսկապես ինձ համեմատում է միայն Կարեն Դեմիրճյանի հետ։ Բայց ես նաեւ ունեմ իմ կյանքի ուղին, անցել եմ ուղի եւ դրա համար էլ չեմ ամաչում, եւ հավատացեք, եթե մարդիկ արժանիքներ որոշակի չտեսնեին, ազգանունը չէր փրկի, հավատացեք, դա այդպես։ Նախագահ աշխատելու փորձ ես իհարկե չունեմ, բայց դա չի նշանակում, որ գործող նախագահ պետք է ավերժ մնա։ Ժողովուրդը թողնենք, թող ընտրի, ժողովուրդը թող որոշի ազատ արդար ընտրությունների միջոցով, ինչին է նախապատվություն տալիս, ում է նախապատվություն տալիս, որ փորձին է նախապատվություն տալիս, որ փորձի բացակայությանն է, ասեմ, որ քարտավանքների, անօրինականությունների փորձ ես չունեմ, ինտրիգների փորձ չունեմ։ Ես կարևորում եմ բարոյական արժեքները քաղաքականության մեջ, և ես եկել եմ քաղաքականություն հոկտեմբերի 27-ի ողբերգությունից հետո մարդկանց պահանջով և խնդրանքով, և ընտրվել եմ նախագահ, ոչ թե ժառանգություն եմ ստացել, մի անգամ դուք թույլ տվեցիք ձեր այդպիսի արտահայտություն, ես ուզում եմ հիմա կրկնեմ, ես ժառանգել եմ պատասխանատվության զգացում և արժանապատվություն իմ հորից, իսկ կուսակցության նախագահ ես ընտրվել եմ այդ դժբախտությունից, այդ ողբերգությունից հետո, երբ բոլորը կանխատեսում էին կուսակցության փլուզումը։ Այսօր ուզեք թե չուզեք, Հայաստան ժողովրդական կուսակցությունը ավելի ամրապնդվել է, ինքնամաքրվել է և ազդեցիկ քաղաքական ուժերից մեկն է։ Այսա ես կարող եմ ասել։ Փորձառությունը կամ փորձը այդքան էլ էական չի տվյալ տարի։ Փորձառությունը շատ էական է, և հավատացեք, մենք էլ մեր կադրային հարկանությունում հետևելու ենք, որպիսի առաջ քաշվեն իսկապես բանիմաց, գործիմաց մարդիկ։ Սոր ասում են, դու բանակում չես ծավալել, ոնց ես գլխավոր ժամանատար, նախ էլի սուտ են ասում,
ընդամենը եղել է 10 օր չեմ եղել, ավել եմ եղել, անցել եմ այն կուրսերը, որ անցել են ինստիտուտ ավարտելուց հետո, եւ կար պոլիտեխնիկ ինստիտուտ կաֆեդրա, հա, ամբիոն, դրանից հետո կուրսեր, այսինքն ես չեմ խուսափել, դամել, սմեն ձեր շտաբի պետը թույլ է տալիս այդպիսի արտահայտություն, թե նա ալկը փամփուշտից չի տալբերի, պետք չի հետաքրքրական երժանագին բաների հաստը, ես գիտեմ, որ ալկն ու փամփուշտը քաղաքական նպատակներով չի կարելի օգտագործել, այս ես գիտեմ, և ես գիտեմ, որ ամեն մեկը իր գործով պետք է զբաղվի, այդ թվում նաև պաշտպանության նախարարը, փորձը ես կարևոր ունեմ, և ես էլ իմ փորձը ունեմ, ես էլ իմ կյանքի ուղին ունեմ, կներեք, որ մինչև հիմա նախագահ չեմ աշխատել, որպեսզի նորից ինձ ընտրեք, այս տրամաբանության պարտաշ պետք է ընտրել, ժողովուրդը պետք է որոշի, ես ակնարկ չունեմ այստեղ, ռեպլիկ չունեմ, քանի որ ամեն ինչ պարզ է, փորձի նշանակության մասին, ես ուղղակի կարող եմ իմ սեփական փորձի վրա գնահատել, ինչ է նշանակում կառավարման փորձ ունենալը և չունենալը, բայց միգուցե մեկ այլ օրինակ բերեմ, ավելի հասկանալի կլինի այս օրինակը, բոլորս երևի մեր կյանքում եղել ենք իրավիճակում, երբ օրինակ վարորդը նոր է սովորել կամ նոր է սովորում, մենք այդ մեքենայում ենք նստած և բոլորս տեսնում ենք, որ վարորդը դեռ մեքենա վարել, այդ ղեկը պահել չգիտի, չի տիրապետում, և երևի բոլորս կվերիշենք, որ մենք շատ լարված ենք լինում նման դեպքում, և ամեն մեկը ոչ թե հանգստանում է, ոչ թե նայում է աջ ու ձախ տեսարաններին, այլ փորձում է ինքը վարել այդ մեքենան, ասես լարված, ունի շատ դեպքում ուզում են կողքից մի քիչ էլ ղեկը պահել, այդ վիճակը երկրի համար ուղղակի վտանգավոր եմ համարում, ուղղակի վտանգավոր, և ես համոզված եմ, որ կա ինչ-որ ճանապարհ, որը յուրաքանչյուր նախագահի թեկնածու պետք է անցած լինի, պետական կառավարման դպրոցի ճանապարհ, և համոզված եմ, որ երկիրը այդ առումով ասես տրենաժոր սարքեր սովորելու համար չի կարելի, սա իմ խորին համոզմունքն է, ես Հայաստանում մինչև հանրությունների նախագահական մասնակցելը 1 տարի վարչապետ եմ եղել, իսկ մինչև այդ 5 տարի Ղարաբաղում եմ եղել առաջին դեմք, և կրկնեմ, գիտեմ սեփական փորձի վրա ինչ է նշանակում այս աճել, ինչ է նշանակում խորանալ ռոբլեմների մեջ, տիրապետել իրավիճակին, ինչ է նշանակում նաև այսպես ասենք փորձառության բացի գիտելիքների ձեռքբերումը, ինչ է նշանակում նաև կոպտվել այս ամբողջ գործընթացները, չափազանց կարևոր հանգամանք է, այ հենց հաշվի առնելով այդ փորձառությունը ամենից օկտեմբերի 27-ից հետո ես շատ եմ կոպտել, հավատացեք, և առանց որոշակի կամային հատկանիշների հնարավոր չէր պահպանել այս կուսակցությունը, որովհետև ամեն ինչ արվում էր քայքայելու, պարակտելու, քանդելու համար, ինչևից է փորձը չափազանց կարևոր է, ով է սա ժխտում, ես ոնց կարող եմ ասել, թե փորձը կարևոր չէ, ես դրա համար ռեպլիկ չունեցա ձեր ասածի վրա, բայց ես ավելացրեցի, ես հավատացեք, որ ես որոշումներ կարող եմ ընդունել, այլ որոշեցի, որ գնում եմ երկրորդ փուլ, այ անսալով հենց այդ փորձին և փորձառությանը, մենք այստեղ խոսեցինք տարածաշրջանային խնդիրներից, բայց մոռացանք, որ այստեղ մեր խտի տակ է իրաքյան պատերազմը և օրերի խնդիր է ընդհանրապես դա, ինչով է սա անդրադառնալու նախ Ղարաբաղյան խնդրի վրա, և երկրորդ, մի կողմից Ֆրանսիա, Ռուսաստան, ասենք հարաբերություններն են սրված Ռուսաստանի հետ, հա, Ֆրանսիա, Ռուսաստան և Միացյալ Նահանգների, և մենք առանցքում Հայաստանն է, որը կարծում եմ վատ հարաբերությունների մեջ չէ, երկու կողմերի հետ էլ, ինչպես եք պատկերացնում հետագան իրաքում թեժանալու դեպքում? Ես հասկացա, որ ընդհանուր առմամբ մենք արդեն փորձում ենք խախտել այն ժամանակացույցը և կարգը, բայց իմ հարցը ենթադրված էր փորձից և փորձառությունից, բայց որպես սկզբունք, եթե հարցը եղել է, ես խնդրում եմ մեր երկու հյուրերն էլ ուղղակի իրենց դիրքորոշումը, այո,
ուղղակի քաղաքական հետևանքներ ես մեզ համար հիմա չեմ տեսնում։ Հետևանքներ կլինեն կապված մարդի գնի տատանումների հետ, ինչը մեծ բավական ազդեցություն կարող ունենալ մեր տնտեսության վրա։ Ինչ վերաբերում է հարաբերությունների այդ երեակի, որը նաև համանախագահություններ են Ղարաբաղի հարցի կարգավորման հետ կապված, չեմ կարծում, որ այստեղ մենք լուրջ խնդիրներ կունենանք։ Մենք շարունակում ենք պահպանել շատ լավ հարաբերություններ և Ռուսաստանի հետ, և Ֆրանսիայի հետ, և Միացյալ Նահանգների հետ, և վերջի հանդիպման ժամանակ նաև Վաշինգտոնում մեր արտգործնախարարի իրենց պաշտոնյաների հետ մենք փորձել ենք հստակ ձևակերպել մեր դիրքորոշումը, և այստեղ ես ուղղակի համոզված եմ, որ այդ կտրվածքով մենք լուրջ խնդիրներ չենք ունենալու։ Սա ինքնուրույն կոմպոնենտ է միջազգային հարաբերություններում կապված հարավային Կովկասի հետ Ղարաբաղյան հարցի և հարցի կարգավորումը, այստեղ հնարավորին մենք կարողանալու ենք մեր քաղաքականությամբ հեռու պահել այս հարցը հնարավոր այս բարդացումներից։ Հիմա աշխատում ենք ակտիվ այդ ուղղությամ, պետք է ասեմ։ Անկամայն վարագայում, եթե Իրանը հայտնվի, ասենք, ուտիրախներից որևէ մեկը, մենք երկրորդ տնտեսական ցուցակում չենք հայտնվում։ Այստեղ խնդիրները շատ ավելի բարդ կարող են լինել։ Ես ուղղակի համոզված եմ, որ այդ դրան չի ասնել։ Շնորհակալություն, և այս կապակցությամբ, այս միացումը ստեղծել երևի թե առանձնապես չի տարբերվի իմ պատասխանը, դեռ ինչ-որ բարդությունների մասին խոսելը վաղաժամ է, իսկապես այն ինչ որ դուք նկատի ունեիք Իվանի հետ կապած, այդ դեպքում վիճակը բարձրանում է։ Դե մեր դիվանագիտության, մեր քաղաքականության խնդիրներ պետք է լինի ուրեմն մինիմումի հասնել բոլոր հնարավոր մտամբերով, այսքանը որ ես կարող եմ ասել։ Շնորհակալություն, ես պարոն Մկրտչյան Մկրտին պարոն նախագահին եմ ուղում, քանի որ խոսքը հիմնականում այս պահին գնում է միջազգային հարաբերությունների շուրջ, ես ուզում եմ այսպիսի մի թեմա շոշափել. Հայաստան, Բելորուս, Ուկրաինա, Ղազախստան միացյալ տնտեսական գոտու դեկլարացիա ընդունվեց, որը բավականին հետաքրքիր նախաձեռնություն է, և որը նաև բաց է թողնում հնարավորությունը ստեղծում ԱՊՀ անդամ մյուս երկրների համար մտնել այդ միության մեջ, ստանալ համապատասխան դիվիդենդներ, համապատասխան օգուտ, համապատասխան շահ, բնականաբար խնդիրներ կա Ադրբեջանի համար որոշակի։ Ինչպես եք տեսնում այս միության զարգացումը, պարոն նախագահ, կամ անդամակցություն կամ հետագա քայլեր։ Ինչ տեղ եմ պահել այդ հանդիպման մասին, ես գիտեմ այդ հանդիպման մանրամասնությունները, դեռ խոսքը գնում է էքսպերտային մակարդակի վրա ուսումնասիրությունների մասին, ըստ էության մենք երկար տարիներ խոսում ենք ազատ տնտեսական գոտու ստեղծման մասին, ԱՊՀ-ի շրջանակներում այստեղ պրոբլեմը հետևյալի մեջ է։ Մի շարք երկրներ, էներգակիրներ, արտահանող երկրներ են, և սրանից բխում է իրենց տնտեսական քաղաքականության սպես որոշակի յուրահատկությունները։ Մի շարք այլ երկրներ, էներգակիրներ, ներմուծող երկրներ են, և սրանից է բխում այս երկրների տնտեսական քաղաքականության որոշ յուրահատկությունները։ Մենք ներմուծող երկիր ենք, և ամենից դժվարը այստեղ այս տարբերությունների համադրումն է, որովհետև կարճատևի մաստով էներգակիրներ, արտահանողները որոշակի կորուստներ ունենալու են այստեղ, բայց երկարատև իմաստով իհարկե շահելու են, բայց բոլոր երկրները ունեն իրենց բյուջեներ, ունեն իրենց սոցիալական հարցերը, ունեն ընդհանուր ծախսերը, և այստեղ բավական, այսպես ասենք, դժվար բանակցություններ է ենթադրվում։ Մենք այս պրոցեսներին ոչ միայն հետևում ենք, այլ ոչ ուղղակի մասնակցում ենք։ Եթե այս ընտրությունները չլինեին, մեր մասնակցությունը կլիներ ավելի առարկայական, ուղղակի ժամանակի առումով, և այսպես նախընտրական այս գործընթացների պատճառով մեր մասնակցությունը ավելի առարկայական չի եղավ։ Կա պայմանավորություն ապրել ամսին հանդիպում ենք ունենալու, և ես ավելի խոհանոցային
հարցերին ավելի իհարկե տեղեկացնեմ եւ նաեւ ձեզ տեղեկացնեմ։ Երբ որ խոհանոցային հարցերին տեղյակ կլինի, կասի մենք էլ այն ժամանակ մեր տեսակետը կհայտնենք։ Դուք հարցեր եք տալիս, ուրեմն բնականաբար այդ հարցերի շուրջը գործող նախագահ է մասնակցում եւ այլ հիմնական հարցերը չեք տալիս, լավ։ Եվ քաղաքի վարողի հետ հնարավոր է։ Շատ կարևոր հարց։ Կարևոր է, ո՞վ ասում կարևոր։ Կարևոր այնքանով, որ մենք իսկապես էներգատիկներ ենք, ներմուծող երկիր ենք, եւ եթե մենք եթե դուք օրինակ ուսումնասիրեք մեր արտաքին առևտրի հաշվի քշիրը, դուք կտեսնեք, որ սա չափազանց կարևոր հարց է Հայաստանի համար, եւ սա այն հարցն է, որի վերաբերյալ եւ շատ հստակ պատկերացումներ ուղղակի նախագահը պարտավոր է ունենալ, եւ հնարավոր հետևանքների վերաբերյալ եւս պատկերացումներ ուղղակի պարտավոր է ունենալ։ Արտության մեջ է կայուն գների մասին է խոսքը։ Խոսքը գնում է եւ կայուն գների մասին, խոսքը գնում է ազատ տնտեսական գոտի նշանակում է արտահանումը չպետք է ակցիզային հարկատեսակով հարկվի։ Սա նշանակում է լրիվ այլ, այսպես ասենք, իրավիճակ, կապված այլ այդ տնտեսական գոտում տնտեսավորող սուբյեկտների նաեւ մեջ հարաբերությունների մասին։ Բավական հետաքրքիր թեմա է, բայց առանձին շատ խորը զրույցի սպետարար գայասը։ Շնորհակալություն։ Ես չէ, ես մի քիչ ուզում եմ ճիշտ ասած արդեն փոխել։ Շատ հաճելի է, շատ երկար կարելի է այսպես խոսել քաղաքացիից, իսկապես հրաշալի է, չէ՞։ Հրաշալի է ժամերով խոսել, բայց որ ընդդուցներն էլ քաղաքացիից անցնեին, այստեղ է խնդրը։ Մենք սենց քաղաքացիից խոսում ենք, բայց այդ ժամանակ բռնություններ են իրականացնում, մարդկանց ահաբեկում են, եւ ես ասում էի, որ ես չեմ գալու, որովհետեւ դուք չպատժեցիք բռնությունները իրականացնողների, չպատժեցիք գերդարարներին, ձերբակալեցիք անմեղ մարդկանց, ու սկսեցին շարունակությունն է։ Չի կարելի քաղաքացիս բանավեճել բարել, իսկապես շատ հաճելի, ես ժաբերով կարող եմ զրուցել տեսակետ, բայց նման քաղաքացիս բանավեճել, բայց ուր պետք է հասկանա մեր ծրագրերի մասին, որը պատկերացում ունենա, բայց դերույն ժամանակ այդ ընդդուցումներն էլ է պետք քաղաքացիս տանցկաստել, ոչ թե բռնություններով, ոչ թե կերտիկներով, այլ որ այն մասում էլ մենք կարողանանք հասնել չոր մակարդակի, գոնե ճիշտ է շատ տանց նորմալ կլինի ամեն։ Դուք հավոք այն չկա։ Պարոն Քոչարյան, այս կապակցությամբ դեմ բան ունեք կամ արտահայտելու։ Ես ավելացնեմ մի բան։ Ընտրությունների ընթացքի։ Իներս ընտրությունների ընթացքի վերաբերյալ դատախազությունը ստացել է 13-14 ահազանգ, քրեական գործերը հարուցված է 7 դեպքի վերաբերյալ, հիմա ուսումնասիրությունները շարունակվում են, եւ ինչ վերաբերում է այդ բռնություններին, այդ 7 դեպքից 3-ը թե 4-ը հենց իմ նախընտրական տարբեր շտաբների դեմ կատարված այսպես բռնություններն են։ Ինչ վերաբերում է կեղծիքների, որի մասին այսպես մոնդիմությունը սովորաբար միշտ խոսում է կեղծիքների մասին, քանի որ երբ սկսում է քարոզարշավը, դեռ չսկսած հայտարարվում է, որ եթե մենք չընտրվենք, ապա արդյունքները կեղծված են, ուրեմն հասկանալի է, որ ընդդիմությունը որթեգրում է մի գից, մի վարկածից, որի նպատակը հետևյալն է. Ինչ կարգի ընտրությունները լինեն, ընտրությունները կեղծված են, որ 5 տարի նախագահի լեգիտիմության հարցը այսպես օրակարգում պահվի։ Սա ստանդարտ, այսպես ասենք, կեղծվածք է, այստեղ որևէ օրիգինալ այսպես բան ես չեմ տեսնում, եւ սա բնորոշ է գրեթե բոլոր անցումային շրջանում գտնվող երկրների համար, հանգիստ են այդ նաև մարտավորությանը նայում, մեկ բան է պետք ուղղակի, որ ժողովրդին չհրահարեն տարբեր կարգի անօրինականությունների, սա է։ Բայց կարծում եմ, ես մի հարց ունեմ ուղղակի պարոն Դեմիրճյանին, քանի որ ես ասացի, որ ես ծրագրերը շատ խոր ուսումնասիրել եմ, պարոն Դեմիրճյանի ծրագրում ընդհանրապես չկա խոսք ժամանակական բարեփոխումների մասին, բայց իր շուրջը կանգնած անձինք
ամենից ակտիվ, այսպես ասենք, այդ հարցերի կողմնակիցներն էին։ Հիմա կա ցանկություն թե չկա։ Կա ձևավորված վերաբերումունք համանդրական բարեփոխումների նկատմամբ։ Ծանոթ է պարոն Դեմիրճյանը այն փաթեթին, որը ներկայացված է ազգային ժողով, թե ոչ։ Իր ընտրվելու դեպքում այդ պրոցեսը կսարեցվի, թե կշարունակվի։ Մեր պարտավորություններին Եվրոխորհրդի առջև տեր կաղնում ենք, թե չենք կաղնում, որովհետև այս ամենը ունենալու է շատ լուրջ հետևանքներ։ Ուրեմն նախ ես երկրորդ հարցին անպայման պատասխանեմ, բայց առաջին անդրադառնամ, ստանդարտը իշխանության գործելակերպը, դա տեսել ենք 98 թվականին, նույնը շարունակվում է հիմա։ Մենք օրինական ճանապարհով ենք գնացել և գնալ ենք օրինական ճանապարհով։ Մենք որևէ շարքումով չենք զբաղվում, դուք ասում եք երկուստեք եք խախտում դրել, բայց ձեր կողմից ինչի մեկին չեք պատժում։ Անընդհատ խոսում եք արցի ծառայությունների մասին, տեսանք մեկին պատժեք։ Մենք պահանջել ենք ստուգումներ, դա օրենքով է, կենտրոնական ընտրական հանձնաժողովը ձգեց, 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 չարեց, հետո դուք ասում եք, եթե բացեին, ես կհաղթեի։ Հաղթեիք, հաղթեիք, պրսպեինք ես առաջի փուլը։ Շատ է ուղղում երկրորդ փուլը, որ նստենք այսպես ու հանձնարարեցիք երկրորդ փուլ։ Հիմա երկրորդ հարցի, այսքը դուք եք ասում, այս թիվնապետ թե անչի։ Ուրեմն հիմա ինչ վերաբերում է երկրորդ հարցի, սահմանադրական փոփոխումների հարցի, նախ ես գտնում եմ, որ սահմանադրությունը պետք է չխախտել, լավնա, վատնա, լավ սահմանադրությունը թե վատ սահմանադրությունը, պետք է չխախտել, սրանից է պետք սկսել, մենք պետք է մեր երկրում ձևավորենք սահմանադրությունը չխախտելու ավանդույթներ։ Ցանոթ եմ, ուրեմն այն ինչին ներկայացրել եք, մեր մոտեցումը հետևյալն է, մենք գտնում ենք, որ կտրուկ անցումը դեպի պարլամենտական համակարգ, կտրուկ անցումը նպատակահարմար չէ, չնայած մենք հարգում ենք այն աշխատանքը, որ կատարել է Շավարժ Քոչարյանը իր գործընկերների հետ, բայց միանշանակ մենք գտնում ենք, որ պետք է բարձրացվի ազգային ժողովի դերը, լիազորությունները, մենք պետք է գնանք հակակշիռների մեխանիզմներով, այսինքն իշխանության ճյուղերը, մեկը մյուսին պետք է հակակշիռի։ Մշակված տարբերակը, եթե ծանոթ եք, ընդունում եք թե չեք ծանոթեմ, ուրեմն այնտեղ ավելացրել են նախագահի լիազորությունները, կետեր կան, որ ընդունելի չեն, այսպես ասել, մեր դիրքորոշումը, ես արդեն ասեցի, ամփոփ ազգային ժողովի դերի բարձրացումն է, լիազորությունների բարձրացումը, ազգային ժողովը չպետք է լինի կցորդի դերում, ինչ այսօր տեսնում ենք, ինչ այսօր տեսնում ենք։ Չէ կարող նշել, թե ինչն է բարձրացել, թե ճիշտ հակառակն է։ Դե օրինակ առաջ վարչապետներ դատախազին, հիմա միայն նախագահ։ Ինչևից այստեղ անվերջ կարող ենք վիճել, մեր մոտեցումը հետևյալն է, պետք է հստակեցվեն լիազորությունները, պատասխանատվությունները, պետք է ճյուղերը իրար հակակշռեն, իմ գործընկերների մի մասը նպատակահարմար է համարում անցումը անմիջապես պարլամենտական ուրեմն կառավարմանը, և շատ լավ նախագիծ են մշակել, ես գտնում եմ ոչ նպատակահարմար ուրեմն կտրուկ անցումը, բայց առաջի հերթին ես կրկնեմ, ես գտնում եմ սահմանադրությունը պետք է չխախտել, խախտողին էլ պետք է պատժել, սրանից է պետք սկսել, և երկրում սկսել սահմանադրությունը հարգել, սահմանադրության երաշխավորից սկսած, երբ որ սահմանադրության երաշխավորը սահմանադրությունը խախտում, սահմանադրության մասնակցել, հետո հարցը Ռոբերտ Ձեթակիչ ռեժիմի մեջ է, վերջին աշվով բռնապետական ռեժիմ կարող է լինել պարլամենտական, չէ՞, կառավարման դեպքում դրա փորձը եք տեսել ավաճային, և դեմոկրատական ռեժիմ կարող է լինել պրեզիդենտական, նախագահական կառավարման դեպքում, ռեժիմի մեջ է հարցը, և կարևոր են շատ ավանդույթներ, ես գտնում եմ, որ առաջի հերթին սահմանադրությունը չխախտելը։ Պարոն Դեմիրճյան, խոսքը ինչի մասին է, մենք պարտավորություն ունենք Եվրոխորհրդի առջև, որ սահմանադրական բարեփոխումների հանրաքվե պետք է անենք մայիս ամսին, խոսքը դրա մասին է, իմ հարցս դրան է երաբերում, բայց դուք ձեր խոստումը չկատարեցիք, ինչի՞, ձեր մայիս ամիս հանրաքվե, ձեր ծրագրում ընդհանրապես
չկա որևէ ծրագրում կա Ռոբերտ Ցեցակիչ ուշադիր չեք կարծացել դեր ուղակի նշված չի ես պիտի ընդհանրեի թե հասնել իշխանությունների ուրեմն չէ չէ համանդրական բարեփոխումների վերաբերյալ դարձվում է համանդրական բարեփոխումների միջոցով ամեն ժողովուրդը պիտի ընդհանրեր հա դա մեր քուսակցության ծրագրում կա մեր քուսակ բայց քուսակցության ծրագրով չեն քվեարկում ժողովուրդը քվեարկում է այս կամ այն տեխնացուի օգտին նախնդրական ծրագրով ուրեմն մենք երբ որ հանդիպում ենք ընդողների հետ մենք մեր տեսակետները շատ լավ գիտեն հիմա Ռոբերտ Ցեցակիչ առաջին համանդրությունը պետքա չխախտել սա ես եւս մեկական ուզում եմ պնդել իհարկե ճիշտ ջերուս հաղթման վերաբերյալ ես ուղղակի կավելացնեմ որ հանրակրվեններում անդիմության ելույթների ժամանակ երևի կոչերի կեսը ուղղված էին հենց համանդրական կարգի հաղթման կան ձայնագրությունները փաստերը կան տվյալ դեպքում կարծում եմ համանդրության այսպես պաշտպանողը եւ համանդրական կարգի նման կարգի պաշտպանողը պետք է գոնե իր գործընկերներին հուշեր որ պարոնայք չի կարելի կա համանդրություն որի բոլոր կետերը սուպ պետք է լինեն յուրաքանչյուրի համար իհարկե պետք է պաշտպանենք առաջի հերթին նախագահի համար պետք է լինեն սուպ անշուշտ առաջի հերթին նախագահի համար եւ առաջի հերթին այս նախագահը որպես երկրի կայունության եւ անվտանգության երաշխավորը պետք է պատժի այն մարդկանց ովքեր կոչեր են անում համանդրական կարգերը անօրինական ձևով բռնի ձևով պատժել իսկ եթե նախագահն է խախտում ես ուզում եմ հարցնել դուք ինչ նկատի ունեք ուղղակի այս պարագայում ես հատուկ այս հարցը շեշտելու կարծես թե առաքելությունը չունեմ բայց մի քանի անգամ արդեն ասում եք նախագահն խախտում է սահմանադրությունը չէ եթե նախագահն խախտում է սահմանադրությունը ես ասել եմ ինչ են անում եթե խախտում է փորձը խախտել ասում է խախտում է հիմա դա չի խախտել դա խախտել է ինչի եթե խախտել լավ ինչևից է իրենք պարոն Դեմիրժան ընդհանրում է որ խախտում են։ Չէ, չեմ ընդհանրում, ինչի բոլորը գիտեն, փաստեր կա։ Ուրեմն, լավ, մենք համանդրական դատարան, դուք ունեք ֆրակցիա ազգային ժողովում։ Ուրեմն, կա օրինական համանդրական ճանապարհ այդ հարցերի լուծմանը։ Դուք կարող եք այդ համանդրական ճանապարհով, եթե հարգում եք համանդրությունը, շարժվել առաջ։ Այդ մենք համանդրությունը հարգում ենք, եւ չգիտեմ, այդ ինչեր եք ձայնագրել։ Որտեղ ինչ եք ձայնագրել։ Այ իրենք են ձայնագրել, ես չեմ ձայնագրել։ Ահա, ձեր չգիտեմ։ Եվ որը ով ինչ է ձայնագրել, բայց այսքան մարդիկ որ հավաքվում են, որևէ անօրինական բան դրա մեջ չկա, եւ ամբողջ աշխարհն է տեսնում, որ խաղաղ անհավակներ են երթրել։ Իսկ համանդրական բարեփոխումների հետ կապված կարծում եմ շատ հստակ ասացի, ազգային ժողովի դերի բարձրացում պարլամենտականի անցումը ուրեմն նպատակահարմար հիմա հանրակրվեն անելու եք թե ոչ ընտրվելու դեպքում ես երկրորդ դա եմ ուզում հասկանալ ես օրինակ ես առաջարկել եմ կարող ենք դնել թե պարլամենտականը թե դա ժողովուրդը ինքը իսկապես հանրակրվեի միջոցով որոշի մենք գնալու ենք այո որոշակի փոփոխությունների գնալու ենք որովհետև կյանքը ինքը ցույց տվեց որ շտկումներ անհրաժեշտ են վերջինաշու որևէ համանալություն քարացած լինել չի կարող։ Գիտեք, ես ինչի համար եմ այս հարցը գրել, որովհետև կարևորագույն երկու հարց ընդհանրապես ծրագրում չկա։ Համանալական բարեփոխումներ, որի վերաբերյալ չկա պարտավորություն մայիսին հանրակրվեի դնել մեկ ցեղասպանություն։ Երկրորդ հարցը եւ Ղարաբաղի հարցի կարգավորման վերաբերյալ, ուղղակի ես չեմ քթել ես ասենք հասկանալի որևէ ռացիոնալ ժողովություն Ռոբերտ ուրեմն երեք կարևորագույն հարց որոնք ունեն համահայկական նշանակություն իսկ համանդրության բարեփոխման այս փաթեթը ենթադրում է ժողովրդահարություն երկրում ենթադրում է շատ լուրջ հետաքրքիր զարգացումներ կապված նաև մեր ինտեգրացման հետ եվրոպական համայնքին ուրեմն Ղարաբաղի հարցում սկզբունքային մոտեցման մասին կա ծրագրում ինչ վերաբերում է համանդրությանը շատ հստակ համանդրական բարեփոխումներին նախ դուք էիք խոստվել եւ չարեցիք այդ փոփոխությունները ձեր պաշտպանողական տարիներին շատ հստակ դրած է հասնել տանջատման դա կարելի է անել համանդրական փոփոխությունների միջոցով
Շնորհակալություն, շնորհակալություն բարեկամներ, այո, մեր ժամանակը արդեն սպառվում է 23-ից 40 րոպե եւ ընդհանրապես եւ հարգելով սահմանադրությունը բոլորս օրինապաշտ ենք այս հարցում։ Դուք երկրորդ հարց արդեն տվել եք, պարոն Կարապետյան։ Մի հարց ու։ Չէ, մեկ հարց։ Այդպես էլ պետք է լինի, մեկ մեկական գոտու հասարակության, այսպես ասած, ին վրա դրած պարտավորությունը չկատարեցի։ Շատ փոքր հարց էր, ասենք առաջիկա 1 տարվա մեջ տեխնատուները ինչպես են պատկերել։ Մենք պետք է ասենք, եթե ուղղակի երկու կարճ հարց մենք ես պատրաստ եմ, բայց մենք 12-ից ենք օգտվել։ Գաղափարություն չկա։ Ես մի հատ կարճ։ Պարոն Կարապետյան, եկեք հարգենք ընդհանրապես այն սկզբունքը, որը ինքներս որոշեցինք։ Շնորհակալություն, շնորհակալություն։ Ձեր եթերը մասնավոր է։ Ոչ բյուջետային։ Շնորհակալություն, պարոն նախագահ, հանդիպման համար շնորհակալություն, պարոն Դեմիրճյան։ Ես կարծում եմ, որ իմ գործընկերները նույնպես կհաստատեն, տեղի ունեցավ նախադեպը, որին մենք սպասում էինք և ձգտում էինք, նախադեպ, որը հիմք է դնում այն քաղաքական տրամախոսությանը, որը այսօրվանից քաղաքակիրթ ձևով ցույց տալով, մեկնաբանելով և ընդդիմախոսելով, այնպես ինչպես որ բոլորս տեսնում ենք այս բառի ճիշտ հետևությունը, տեղի ունեցավ Հայաստանի Հանրային Հեռուստատեսության եթերում։ Շնորհակալություն բոլորիդ մեզ հետևելու համար, շնորհակալություն, բարի գիշեր։ Շնորհակալություն։